Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Հոկտեմբերի 15-ին ռուս ուղափար եկեղեցու սրբազան սինոդը Հայաստանում թեմ ձևավորելու մասին որոշում է կայացրել, այս եւ այլ թեմաների շուրջ կզրուցենք Միացյալ Հայաստան կուսակցության փոխնախագահ կրոնագետ Վարդան Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան։ Ինչպես գիտենք, եպիսկոպոսի ենթակայության տակ կլինեն Երևանում, Գյումրիում և Վանաձորում գործող 6 եկեղեցիներ, և շատերին հետաքրքրում է հետևյալ հարցը, սա քաղաքական թե հոգևոր որոշում էր, ինչու որոշվեց ստեղծել այստեղ այս թեմի ներկայությունը Հայաստանում, որովհետև մենք գիտենք, որ ռուսական համայնքը այնքան էլ շատ ներկայացված չէ Հայաստանում, հիմնականում մոլոկաններ են, որոնք չեն հարում։ Այսպես ասենք, ռուսական համայնքը հա ոչ միայն շատ ներկայացված չէ, այլև ունի որոշակի արտահոսք Հայաստանից, բայց մի բան էլ ձեզ զգուշացնեմ, որ քաղաքականությունից դուրս ոչինչ չկա։ Այսինքն, եթե անգամ խոսում ենք եկեղեցու մասին, եթե խոսում ենք թեմ ձևավորելու մասին, ապա այդ ամենը ունի իր քաղաքական անդրադարձը միևնույնն է, անկախ նրանից, թե ինչպիսի շարժ առիթներ, դրդապատճառներ են եղել դրա համար։ Ռուս ուղափար եկեղեցին իհարկե դա նաև ազդեցության հնարավորություն է, և Հայաստանում փաստորեն թեմի ձևավորումը ունենալով 6 այդպիսի կենտրոններ, ունենալով արդեն, քանի որ ես լավ տեղյակ եմ, պրոֆեսիոնալ կազմ, բավականին ուժեղ, անցած անգամ աֆոնով, այսինքն այսպես կոչված բարձրագույն հոգևոր և ֆիզիկական նաև կրթարանով, ինքը լուրջ ուժ է իրենց ներկայացնում կրոնական առումով, և Հայաստանում իհարկե կծավալի իր գործունեությունը ամենայն հավանականությամբ զարգացող վեկտորով, այսինքն հոգևոր դեսանտի իջեցում, այսպես ասած, Հայաստանում, որ այդպեսի լուրջ դպրոց է անցել, աֆոնով է անցել, և ինչպես հասկանում եք, այսօր գործող արդեն ռուսական ուղափար եկեղեցու ստրուկտուրաներում այդ մարդիկ կան, այսինքն այստեղից են գնացել, ոչ թե այնտեղից բերում են այստեղ, որ ասենք դեսանտ է, ինքը ունի իսկապես լուրջ, նրանց մի մասը իմ շրջանավարտներն են, այնպես որ ես լավ գիտեմ։ Ինչ վտանգներ է դա Հայաստանի համար ներկայացնում այս ծանր հոգեբանական իրավիճակում։ Մենք գիտենք, որ Հայաստանի համար լրջագույն խնդիրները նաև հենց տարբեր այդ ուղղությունները, եկեղեցիները, ինչպես գիտենք, աղանդները, և երբ այստեղ ներկայանում է այս ուղափար եկեղեցու այդպես լուրջ պատրաստվածությամբ մի կազմ, ինչ դա վտանգներ կարող ունենալ Հայաստանի համար։ Վտանգներ այս տեսակետից ասենք ես չեմ տեսնում, որովհետև թե ռուս ուղափար եկեղեցին, թե նրանից անջատված մոլոկանները, ռասկոլնիկները, գոլնիկները, հնացիսականները, դուխոբորները, խլիստները և այլն, այսինքն բողոքական շերտը, որ անջատվել է նրանից, նրանք բոլորը ինչ-որ չափով դրսևորված եղել են Հայաստանում, բայց, կամ այդպիսի մեծ բայց, տվյալ ուղությունների, ինչպես և ռուսական ուղափար եկեղեցու ավանդույթի մեջ քարոշչությունը ծավալվում է միայն սեփական էթնիկական բազմության շրջանակում, այսինքն այնպիսի ագրեսիվ քարոշչություն, ինչպիսին ասենք բողոքական ուղություններից արևմտյան մուտք գործած ալիքները Հայաստան, տվյալ ուղությունները չեն իրականացրել երբեք, նույնիսկ եթե եղել են ասենք այդպիսի լարումներ, եղել են մեկից մյուսին անցնող հավատացյալների հետ կապված, այսինքն քարոշչությունը ընթացել է ռուսալեզու զանգվածի մեջ և ռուսական էթնիկական բազմության մեջ, եթե այստեղ որքանով որ նա արտահայտված է եղել, և այս միմյանց միջև է ընթացել այդպիսի քարոշչական գործունեության անցումը։ Շատ լավ, քարոշչությունը իրականացվում է միայն իր համայնքի ներկայացուցիչների շրջանում, տեսնում ենք, որ նշվում է, որ այս 6 եկեղեցիները իրենց, մենք տեսանք, որ Հայաստանում չկա այդ համայնքը, և այսպիսի պատկառելի ներկայությունը, ինչով է պայմանավորված, արդյոք այն դիսկուրսը, որ այսօր Հայաստանում ներկա է քաղաքական դաշտում, միութենական պետություն ստեղծելու, մենք կարող ենք ենթադրել, որ սա նաև հեռահար նպատակներ ունի այդ առումով, մենք տեսնում ենք, որ նաև բիզնես ներկայացուցիչներն են խոսում այն մասին, էլ ավելի խոր ինտեգրվել Ռուսաստանին, ռուսական դպրոցներ բացել Հայաստանում և այլն, և այլն, կարող ենք դիտարկել սա հենց այդ համատեքստում, Հայաստանին նախապատրաստում են խորհրդային միություն երկու պրոյեկտին։ Ես հասկացա ձեր հարցը, ուղղակի նշեմ, որ խորհրդային միություն երկու պրոյեկտը որպես այդպիսին խարսխվում է, ճշգրիտ ձևակերպեմ, խորհրդային քաղաքակրթական տարածքի վերականգնման թեզի վրա, այսինքն այդ տարածքի վերականգնման խնդիրն է, և այս տեսակետից ասենք ձեր ասած բիզնեսը, ձեր ասած ասենք
քաղաքական տարաբնույթ հոսքերը եւ հոսանքները, որոնք իրենց ապագան տեսնում են Ռուսաստանի հետ կապված, այստեղ ավելի մեծ դեր ունեն ռուս ուղղափառ եկեղեցի, ինչպես գիտեք, խորհրդային, այսպես ասենք, քաղաքակրթական տարածքի վերականգնման հարցում ամենապասիվ ուժը կարող է միայն լինել։ Այնպես որ այդ տեսակետից չեմ կարծում, որ նա ինտեգրվի։ Երբ մենք ասում ենք խորհրդային, մենք չենք ենթադրում մաքուր խորհրդային, որը բացառում էր կրոնական ասպեկտը։ Դա նոր ինչ-որ խորհրդային մոդիֆիկացիա է լինելու, որը նաև ունի իր կարող չբացառել, որովհետև այն ժամանակ ձևավորված քաղաքակրթական տարածքը ձևավորվել է առանց տվյալ տարրի։ Իսկ ուրիշ տարածք առայժմ կամ ուրիշ ազդեցություն, ուրիշ հիշողություն մեր հասարակությունը առայժմ չունի։ Սակայն այստեղ լուրջ խնդիր է առաջանում, որովհետև այսօր այդ հետխորհրդային երկրներում ծնվել մեծացել է մի հասարակություն, որը այդ խորհրդային քաղաքակրթության հետ աղերս չունի։ Նա չի հասկանում նույն Շտիրլիցի մասին անեկդոտները, չգիտի չի Բուրաշկան ով է, եւ շատ դժվար է լինելու այդ երիտասարդներին այդ սերունդը ինտեգրել այդ հետխորհրդային, այսպես ասած, նոր խորհրդային քաղաքակրթության մեջ։ Եթե ասում ենք երիտասարդներ, քանի տոկոսը հասարակությանի նկատի ունենք, դա մոտավորապես մեր հասարակության մեջ կարող է։ Խոսքը ոչ միայն մեր մասին է, նաև այլ խոհետ խորթային երկրներ։ Այլ այնտեղ էլ ամենուր երիտասարդությունը կազմում է մոտավորապես մինչև 35 տարեկանն է 14%։ Ինչպես հասկանում եք, առյուծի բաժինը մնում է դրանից դուրս, եւ նրանք ոչ միայն տեղյակ են, ինչ որ չափով հիշողություն ունեն, ինչ որ չափով միգուցե եւ նոստալգիա ինչ որ տարրեր ունեն, այդ ամենը իհարկե բավականին լուրջ նյութ է աշխատանքի համար։ Եվ նշենք նաև, որ արդի քաղաքականության մեջ գոյություն են նաև ուրիշ լծակներ, հենց հիմա նոր մեր աչքի առաջ առաջացող ռեսուրսների հետ կապված, որը անկախ որևէ բանից հմայի չէ դարձնում այն պատկերացումը, որ հնարավոր է ոչ թե պետության վերականգնումը խորհրդային միության սահմաններով, այլ քաղաքակրթական տարածքի վերականգնումը, որը հնարավորություն կտա շատ ավելի պարզ եւ թափանցիկ իրականացնել հարաբերությունները, հատկապես եթե հաշվի առնենք, որ կա այդպիսի խնդիր, ինչպիսին է, ասենք, ներկայիս ռեսուրսների գազի։ Իսկ ո՞րն է գրավչությունը, նեցեք, ո՞րն է գրավչությունը։ Արդյոք Ժիգուլին ավելի գրավիչ է, քան Մերսեդեսը, ինչո՞ւ են համոզվում։ Հա, լավ, լավ, խոսենք, եթե ուզում եք Ժիգուլից եւ Մերսեդեսից։ Ես ուզում եմ պարզեցնել, որպեսզի ավելի հասկանալի լինի։ Պարզեցնենք այդ դեպքում, ուրեմն Ռուսաստանը ինչ է արտադրում այսօր, Ժիգուլի։ Ոչ, Ռուսաստանի հիմնական արտադրանքը դա Մերսեդեսն է, դա այն արտերկրյա գիգանտներն են, որոնք իրենց գործառույթները այսօր իրականացնում են, իսկ տեղափոխել են հոսքագծեր Ռուսաստան եւ արտադրում են Ռուսաստանում սեփական վերահսկողության ներքո։ Եթե լավ հիշում եք, նույնիսկ Պուտինը մի ժամանակ արգելեց արտասահմանից ներկրել այդ մակնիշների մեխանաները, որտեղ Ռուսաստանի ներսում դա արտադրվում է։ Իրականում, այո, շատ բան է փոխվել, շատ ջուր է հոսել, եւ այդ տեսակետից Լադա Կալինան չի կարող մեր համար լինել հմայիչ, բայց մյուս կողմից, եթե նայում ենք Եվրոպայի ներկայիս բավականին լուրջ իրավիճակը կապված գազի բացակայության հետ, եթե նայում ենք, թե ինչ վիճակում է գտնվում Բրիտանիան նավթի հետ կապված, ապա իհարկե հասկանալի է, որ մեզանում եւս ոչ մեծ ռեսուրսներով ոշտված, համանման ռեսուրսներով ոշտված երկիր գոյություն ունի նաեւ բնական վերաբերմունք այդ ռեսուրսների համեմատաբար մատչելի ձեռք բերման հետ կապված ձգտում։ Այդ մատչելի ռեսուրսները ցույց է տվել փորձը, որ գնալով փոխվում է մոդելը ամբողջ աշխարհի, եւ մենք տեսնում ենք, որ կանաչ տնտեսությունը, էլեկտրոմոբիլները, նոր տեխնոլոգիաներն են այսօր ավելի արդիական, եւ այն, ինչը մեզ թվում է մատչելի եւ այս պահին հասանելի, իրականում արխաիկ է դառնալու մի 5-10 տարի հետո։ Եվ երբ թե դու ուզում ես երկար ճանապարհ գնալ, դու չես ընտրում 5G, դու ընտրում ես երիտասարդ նժույգ։ Իհարկե ճշգրիտ հաշվարկների հիման վրա։ Բայց եթե մենք հաշվարկների մեջ փորձում ենք մտցնել այն չափորոշիչները, որոնք ունեն ձեր նշած, ասենք, հողմաղացային կայանները, հա, ձեր նշած, ասենք, արևային վերականգնվող էներգետիկայի հետ կապված ուղությունները, նրանց էֆեկտիվությունը այսօր ցույց տվեց, որ բավարար, ոչ միայն բավարար չէ, այլև խոցելի է բավականին, որովհետև եթե վերցնենք, որ այդ հողմաղացային բնույթի էլեկտրակայանները 70%-ը չեն արտադրում ժամանակի
էլեկտրականություն, այդ նշանակում է, որ նա խիստ մեծ ծախս է, եւ եթե երկրորդը մենք հանգաճ դիտարկենք Աստված մի արածցելի խորանանք նրա մեջ, թե իսկ ինչ է լինում այդ արևային պանելների հետ, ինչպեսի փոշի է նրանց վրա նստում, այդ փոշու հասցրած վնասը բնությանը, իսկ հետո ուտիլիզացիայի տեսակետից դրանք ինչ են իրենց հետ բերում եւ ինչպեսի ծանր էֆեկտ կարող են թողնել, իհարկե շատ մտածելու բան կա, չասենք որ կանաչ էներգետիկան հենց մի անգամից պետք է դուրս դնել, բայց 5 տարի, 7 տարի, 10 տարի ժամկետը որպես այդպիսին, ես չեմ կարծում, որ բավարար է, որպեսի մենք ազատվենք ատոմային էլեկտրակայաններից, այսինքն կայուն հոսանք տվող ուղությունները այնուամենայնիվ կպահպանեն իրենց գոյությունը, եւ մենք միշտ էլ խնդիր կունենանք օգտվել այն ամենից, ինչը հնարավոր է առավել մատչելի, որովհետև մենք ունենք տնտեսական վերելքի բացառիկ պահանջ այսօր։ Այսօր, որովհետև մի քիչ զարմանալի կարող է հնչել, բայց դեռևս պահպանված մեր գիտական դպրոցները տարածիորեն դուրս են մնացել մեր տնտեսական հնարավորությունների սատարումից։ Տնտեսությունը այդքան հետ է գնացել։ Դա նաև ինչ որ առումով քաղաքակրթական այդ տարածքի հետևանքն է փլուզումի։ Մենք տեսնում ենք, որ դուք նշում եք, որ խորհրդային քաղաքակրթության տարածքն է փորձում վերականգնել Ռուսաստանը, իսկ ինչ քաղաքական ազդեցություն դա կունենա տարածաշրջանի եւ այդ պետությունների հետ խորհրդային դրանց վրա։ Դե գիտեք, ընդհանրապես այդ ազդեցությունը պետք է դիտարկել կոնկրետ ընթացքի մեջ, եւ ասենք կանխատեսումները այդ տեսակետից բավականին բարդ է այսօր ասել կլինեն ինչպիսին կոնկրետ առումով, բայց այն որ կամենում ես թե չէ, դա մեր խոշորագույն հարևանն է, եւ մենք պետք է հաշվի առնենք, որ դա մեր խոշորագույն հարևանն է, ունի որոշակի պատկերացումներ տարածաշրջանի մասին, եւ մենք գտնվում ենք նրա հետ որոշակի հարաբերությունների մեջ միջազգային կառույցներում, ինչպիսին է ասենք ՀԱՊԿ-ը, ԱՊՀ-ն եւ այլն, դրանից բացի ասոցացված ամբողջ քաղաքական Հայաստանի ռազմական դոկտրինը կառուցած էր հենց դրա վրա, որ եթե պատերազմ լինի, հայերը դիմադրում են մի 5 օր, 4 օր, Ռուսաստանը գալիս է, հասնում է օգնության։ Մենք տեսանք, որ այս քիչի բան կա, մեր ռազմական դոկտրինը միշտ դրա վրա է կառուցվում։ 4-5 օր դիմադրության մասին խոսք կա։ Մենք չենք խոսում գրված, մենք խոսում ենք չգրված օրենքների մասին, որ մենք 4 օր դիմանում ենք, Ռուսաստանը գալիս է, ոդկը խփում է գետնին, հարցերը լուծում է։ Ռուսաստանը չեկավ, ՀԱՊԿ-ը չեկավ, մենք տեսանք ինչ անվտանգային ամբողջ համակարգի փլուզում տեղի ունեցավ Հայաստանի պարագայում։ Ես չի ցանկանա այդ գործոնները վերլուծենք, որպեսզի Հայաստանի, այսպես ասեմ, ռենոմեն ես որևէ կերպ չեմ ուզում ինչ որ կերպ իջնի, նշենք, որ Ռուսաստանից մենք ինչքան զենք ենք վերցրել պատերազմի ժամանակ, եթե ձեզ հարցեն, ուրեմն ինչքան ենք վերցրել։ Այդ հարցին գերատեսչության ղեկավարները կարող են պատասխանել ճիշտ։ Չէ, այդ մասին բաց եղել է պարլամենտական լսումների ժամանակ, հայտարարվել է $2 միլիարդ։ Ну, հասկանալի է, որ դա Հայաստանի վիճակի չէր, գնել վերցրելը։ Հիմա դրանից բացի, եթե փորձենք գումարել միմյանց, թե ինչու ենք մենք հանկարծ հայտնվել նաև քաղաքական մեկուսացման դաշտում, ես էլ ունի իր պատճառներն, ոչ չի ցանկանա քննարկել դա։ Եվ երրորդը, որ այն ուժեր, որոնք բերված էին այստեղ եւ համաշխարհային իմ խորին համոզմամբ համաձայնության հետևանք էին եւ ոչ թե լոկալ ինչ որ հայ-ադրբեջանական կոնֆլիկտի կամ հակամարտության, նրանք բերված էին այնպիսի չափով, որ անհամաչափ էր Հայաստանի դեմ կիրառվող ուժը։ Դեռ ավելին, ես կցանկանայի նշել, որ 44 օրվա պատերազմը այդ այսօր, երբ որ ասում են դեմքը դեմքին, դեմքը չես տեսնի, չէ՞, մենք շատ մոտիկ ենք եւ մենք չենք տեսնում իրականում, իմ կարծիքով այդ 44 օրյա պատերազմում այդ երիտասարդ հայ տղաների բացառիկ հերոսությամբ դիմադրությունը ցնցել է ամբողջ աշխարհը եւ լինգի նման շուռ է տվել շատ բան, շատ-շատ բան։ Մենք չենք էլ կարող պատկերացնել, որովհետեւ եթե օրինակը բերեմ, էլի ասենք, եթե Ֆրանսիան Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ ամենազորեղ բանակն է եղել Ֆրանսիայի բանակը։ Ես դա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, գումարած դրան Անգլիան էլ հետը կանգնած, ընդամենը 30 օրվա ընթացքում ջախջախվել են։ Ավելի թույլ բանակի կողմից 40 օրվա ընթացքում ստորագրել են կապիտուլացիոն պայմանագիր, զիջելով Փարիզը,
Եթե Լեհաստանի բանակը լուրջ բանակ էր, պարտությաներ մատնել ռուսական բանակները, հեղափոխական Ռուսաստանի անգամ բանակները, ԳԱԻ գլխավորությամբ մասամբ պարտությաներ մատնել, բայց նա ընդամենը 15-րդ օրը հանձնվեց արդեն։ Եվ այսպիսի անհամաչափ համաշխարհային հնարավորությունների կիրառմամբ իրականացված ագրեսիային մեր բանակը դիմադրեց 44 օր։ Հավատացնում եմ ձեզ, սա իր գործընթացի մեջ բավականին լուրջ հետևանքներ է ունենալու, և այսօր էլ, ասենք, նույն Ադրբեջանի, Թուրքիայի վիճակը ձեր աչքի առաջ նեգատիվ դինամիկայով սահում է ցած։ Ինչքան կսահի, ես չեմ կարող ասել, բայց այնուամենայնիվ դա նեգատիվ դինամիկայով է սահում ցած, լիրան շարունակում է որոնել հատակը, դա էլի միջազգային միջամտության հետևանք է, հենց այնպես չի սահում, Ադրբեջանի վարքագիծը փոփոխվում է եւ դառնում է ինչ որտեղ ծայրահեղային ոչ այնքան վտանգավոր, ինչպես եղել էր, որովհետեւ նա սկսում է հասկանալ ինչ տեղաշարժ, ինչ փոփոխություններ են տեղի ունեցել, եւ արդյոք այն, ինչը որ տեղի ունեցավ Հայաստանի հետ, ծուղակ չէր հենց այդ նույն երկու երկրների համար, եթե դա ընդհանրական համաձայնության հետևանք էր։ Եթե պատկերացնենք այն դինամիկան, այն ընթացքը, որով հայկական գենոցիդը ճանաչվել է, հա, եւ հանկարծ հիմա նորից գենոցիդալ դեպքեր Հայաստանում եւ միջազգային իրավական հաստատություններում ներկայացվող մեղադրանքներ, որոնք եթե թիրախային եղան, նրանք ունենալու են ծանրագույն հետևանքներ։ Մենք տեսնում ենք, որ գործընթացներ են գրում ՀԱԳ-ի դատարանում, և տեսնում ենք դրա անմիջապես արձագանք Ադրբեջանը, բաց թողած եւս 5 երիների, մինչ այդ պուրակից նշանավոր չարչարկված հանվեցին սաղավարտները, ինչպես նաեւ մանեկենները, ինչ զարգացումներ կունենան միջազգային ատյաններում Հայաստանի հայցը հակնդեմ դեմ Ադրբեջանի, եւ տեսնում ենք Ադրբեջանը նույն հայլային մարտավարությունն է կիրառում եւ փորձում է մեղադրել Հայաստանին նույնանման։ Գիտեք, լատենտ աներևույթ մակերեսում այդ քաղաքական զարգացումների ես նկատում եմ արդեն շատ լուրջ տարաձայնությունները Ադրբեջանի եւ Թուրքիայի մեջ։ Կարող է դա առաջին հայացքից չի երևում, բայց նա, այսպես ասենք, էլի սեղմման առաջին իսկ փուլում դա դառնալու է խիստ վառ երևացող, եւ ճիշտ է կլինի այն, որ մենք կարողանանք դա օգտագործել, այսինքն ընդհանուր տրենդը մենք կարողանանք օգտագործել։ Այս տեսակետից իհարկե մենք ունենք խնդիր, որ ցավոք սրտի մեր հայրենիքը ինչ որտեղ բաժանված է, մասերի պառակտված են արսում, ընտրություններ զանգվածի աղճատում թունավորում է զանգվածի ամեն մեկի կողմից իր տեսակետից, դրա համար միայն միավորված Հայաստանը ամբողջական քաղաքական դաշտով իզորու է իրականացնել բոլոր այն քայլերը, որոնք կհանգեցնեն վերջնական խնդիրների այն միջանցքը մուտք գործելու։ Մենք վերջնական արդյունք այս պահին չենք ունենալու, որովհետև համաշխարհային փոփոխությունները շատ մեծ թափով են ընթանում, այսինքն թափը այնպիսին է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կարող է կարծիքը փոխվի օրերի ընթացքում, ինչը մենք երբեք չենք տեսել։ Նույնը կարող է լինել Չինաստանում, այսպես ասած, տրադիցիոն, ավանդական կայսրություն է, հա, հնամենի ամենահին կայսրությունն է երևի աշխարհի գոյություն ունեցած, այնտեղ եւս փոփոխվում է ելի մեծ արագությամբ։ Ռուսաստանում փոփոխվում է մեծ արագությամբ, Թուրքիան մի օր Ռուսաստանի հետ լավ է, մյուս օրը պատրաստ է պատերազմական գործողություններ սկսել Սիրիայում ռուսական ուժերի դեմ, եւ այլն, եւ այլն։ Այս ամենը խոսում է այն մասին, որ միայն Հայաստանի միասնական դաշտի լիարժեք ֆունկցիոնալ կիրառումը այստեղ կտա լուրջ և մեր ցանկալի էֆեկտը, որովհետև այլ ռեսուրս, քան ներքին ռեսուրսները մենք չունենք այսօր։ Ունենք սփյուռք, դա էլ մեծ ռեսուրս է, բայց այնուամենայնիվ մենք պետք է անենք սփյուռքի աջակցությամբ, բայց նորից եմ կրկնում, Միացյալ Հայաստանի, այսինքն եթե չմիանա Հայաստանը, միասնական չլինի, ֆունկցիոնալ չլինի նրա ամբողջ մակերևույթը, նրա ոչ քաղաքական դաշտը, ով որտեղ ունի ինչ հնարավորություն, կլինի դա ժողովրդական դիվանագիտության մակարդակի վրա, պետական դիվանագիտության մակարդակի վրա, այդ ամենի կիրարկման դեպքում է, որ մենք կարող ենք սпасել էֆեկտի։
մենք հանկարծ չնմանենք էլի այն ծերունուն, որը հա սպասում է, որ ինքը հա Սուրբ է, Աստված պետք է փրկի, ջրերը եկելա, դե նավը անցնում է, նավակը անցնում է, բոլորն ասում են Սուրբ, արի, արի, չի գնում, վերջը ինչ որ գերանից բռնված երկու հոգի ասում են Սուրբ, արի, տանենք քեզ, բան, չէ, չէ, ասում են ինձ Աստված կփրկի, ես ինչ եք ասում, բան, վերջը խեղտվում է, անգնում է, այ ախպեր, ասում են նավն էլ է ես ուղարկել, նավակն էլ է ես ուղարկել, վերջի են երկու հոգին էլ որ եկան էլի իմ ուղարկածնային, է որ չէր ուզում, ինչ ես ուզում էլ ինձնից, հիմա չհասնենք դրան, էլի ցավոք, շնորհակալություն հարցազրույցի մեկնաբանության համար. Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում ենք Միացյալ Հայաստան կուսակցության փոխնախագահ կրոնագետ Վարդան Խաչատրյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։